Yone Austrian Airlines. Ավստրիական ավիաուղիներ, մեր թռիչքը ձեզ ժպիտ է պարգևում։ Austrian Airlines ընկերության հետ միասին մենք արդեն այցելել ենք Վիեննա, Լոնդոն, Նյու Յորք եւ այժմ արդեն ժամանակն է մեկնելու Փարիզ։ Այս տարի Գարունը ես դիմավորեցի աշխարհի ամենագեղեցիկ մայրաքաղաքներից մեկում, եւ դար 21 հեռուստաընկերության եթերում մոտակա 2 շաբաթների ընթացքում դուք կդիտեք իմ ուղևորության տպավորությունները, որոնց ինտերնետային տարբերակին կարող եք հետևել այցելելով իմ բլոգ www.kamoblog.am։ Իրականում Փարիզը նույնքան շքեղ էր, որքան նրա մասին պատմող բոլոր ֆիլմերում, որոնք ես դիտել եի, եւ հենց այնպես չէր, որ ես միշտ երազում եմ հայտնվել այս քաղաքում։ Bonjour Armeni, Kamo Blogean Paris. Փարիզում է ու մոտակա շաբաթների ընթացքում դուք կդիտեք հատ Փարիզյան թվարկումներ։ Մենք փորձել ենք, այ եթե հիմա այցելեք դուք kamoblog.am, դուք կտեսնեք ողջ ֆոտոները, ֆոտոշարքը, արդեն պատրաստի եւ վիդեոները։ Իսկ դա 21 հեռուստաընկերության եթերում մոտակա շաբաթների ընթացքում հետևեք kamoblog ժամանցին Փարիզից։ Խնդիրն այն է, որ Փարիզ դու պետք է մեկնես կամ քո երկրորդ կեսի հետ, կամ լինես կոտրված սրտով ու փորձես այն վերականգնել Փարիզում։ Ինչպես պատտվես, Փարիզը սիրո քաղաք էր։ Ամեն օր համբուրվում էին սիրահարված զույգեր, եղանակը, մտնոլորտը, ամեն ինչ քեզ ստիպում է միայն մտածել սիրո մասին։ Փարիզում շատ էին զբոսաշրջիկները, ինչը դարձնում էր Փարիզն ավելի հետաքրքիր, քանզի ի տարբերություն, ասենք, Երևանի, Փարիզյան հյուսիսային պողոտայում ամեն օր զբոսնելով դու միայն նույն մարդկանց չես հանդիպի։ Քաղաքակրթության բարձր աստիճանի մասին խոսելն ավելորդ է, նշեմ միայն այն փաստը, որ կեղտոտ Փարիզ արտահայտությունը, որը չգիտեմ ով է հնարել, իրականում միֆ է։ Կեղտոտ փողոցներում ես այդպես էլ չհայտնվեցի, նույնիսկ մետրոպոլիտենը մաքուր էր ինչպես հյուրանոցները։ Փարիզը միանշանակ այն քաղաքն է, որտեղ դու պարտավոր ես մեկնել, եթե իսկական ես թեթես, պոզիտիվ ես եւ ապրում ես թեթև կյանքով։
Եթե դուք երեխաների հետ եք, ապա առաջին մասին վայրը Փարիզում, դա Փարիզի հայտնի ակվարիումն է, որը գտնվում է Էյֆելյան աշտարակի անմիջապես հարևանությամբ։ Ես փոքր տարիքից սիրել եմ հետևել ջրային աշխարհին, եւ երևի այդ է պատճառը, որ ծովամթերք ընդհանրապես չեմ օգտագործում։ Հենց կենտրոնում Էյֆելյան աշտարակի հարևանությամբ Փարիզյան ակվարիումն է մեծ կենտրոն, որտեղ մենք հենց նոր կորել ենք մոտ, եթե իհարկե սեր ունեք ձկների հանդեպ, այստեղ կանցկացնեք մոտ 1 ժամ։ Ներսում գործում է կինոթատրոնը, հանգստի սենյակը, տոմսի գինն է 20 եվրո։ Իմ ուղևորության հենց առաջին օրը ես այցելեցի Ժորժ Պամպիդու արվեստի և մշակույթի ազգային կենտրոն, որը գտնվում է Փարիզի 4-րդ թաղամասում։ Մենք գտնվում ենք Պոմպիդու արվեստի կենտրոնում, ժամանակակից արվեստերի կենտրոնում, որը ստեղծվել է 1977 թվականին Ֆրանսիայի նախագահ Ժորժ Պոմպիդոյի նախաձեռնությամբ։ Այն իր այցելությամբ համարվում է 3-րդը Փարիզում Էյֆելյան աշտարակից եւ Լուվրի թանգարանից հետո, եւ յուրաքանչյուր տարի այստեղ այցելում է մոտ 7 միլիոն տուրիստ։ Couldn't fight it, I had hoped you'd see my face and that you'd be reminded that for me it is no longer. Պոմպիդու կենտրոնում կամ Բոբուրում, ինչպես անվանում են այն փարիզաբնակները, դուք մինիմում անցկացնելու եք 3 ժամ, եթե ցանկանում եք բաց չթողնել ողջ կենտրոնը, այդ թվում եւ առանձին պատկերասրահները։ Ափսոս, որ Սրավինսկո շատրվանները այդ օրերին չէին գործում, դրանք առանձնահատուկ գեղեցկություն ունեն, երբ պատտվում են եւ երգում։
հայ Փարիզի Աստվածամոր տաճարի մոտ ենք, այս տաճարը սկսվել է կառուցվել 1163 թվականից։ Նոթրդամ դե Պարին, Ֆրանսիայի հոգևոր Սիրտը հատկապես տպավորիչ է, եթե այն կողքից ես տեսնում։ Գոթիկ այս տաճարը կառուցվել է 1163-ից 1345 թվականների ընթացքում։ Տաճարի երկարությունն է 130 մետր, բարձրությունը 35 մետր։ Անձամբ ես առաջին անգամ տաճարի մասին տեղեկացել եմ Հյուգոյի համանուն վեպից, որը թողարկվել է 1831 թվականին։ Իմ մանկության ֆիլմերից մեկը, կարծում եմ, վեպի լավագույն էկրանացումը 1956 թվականին թողարկված համանուն ֆիլմն է Ջինա Լոլո Բրիջիտայի և Էնթոնի Քուինի մասնակցությամբ։ Տաճարի զանգերը ունեն իրենց առանձին անվանումները, դրանք կշռում են 670-ից 1765 կիլոգրամ և զանգում են առավոտյան ժամը 8-ին և 19-ին։ Գլխավոր մեծ զանգը հազվադեպ է զանգում։ Ամբրասելույ։ Պոխկուա։ Իլիետ խշաղման։ Ահա եւ լեգենդար Լուվրը, Ֆրանսիայի ամենամեծ թանգարանը, որտեղ ներկայացված են, մշտապես ներկայացված են մոտ 35,000 արվեստի նմուշներ, որոնք տեղաբաշխված են 60,600 մետր քառակուսի ընդհանուր մակերեսով դահլիճներում։ Լուվրը նախկինում հանդիսանում էր ֆրանսիական թագավորական պալատ։ Պալատը գտնվում է Փարիզի կենտրոնում, Սենագետի և Ռիվոլի փողոցի միջև։ Լուվրը աշխարի ամենաշատ այցելուներ ունեցող թանգարանն է։ Յուրաքանչյուր տարի այն ունենում է 8-ից 9 միլիոն այցելու։ 1983 թվականին Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Միտերանի պատվերով Լուվրի պալատի Նապոլեոնական հրապարակի մեջտեղում կառուցվում է բրգաձև նոր մուտք՝ Լուվրի բուրգը։ Մոնա Լիզան կամ Ջոկոնդան աշխարի ամենահայտնի գեղանկարչական ստեղծագործություններից մեկն է։ Ենթադրվում է, որ դա ոմը ֆլորենցիացի Ֆրանչեսկո դել Ջոկոնդոյի կնոջ Լիզա Գերադզինի դիմանկարն է, ստեղծված Լեոնարդո դա Վինչիի կողմից 16-րդ դարի սկզբին։ Մոնա Լիզայի դեմքի առեղծվածային արտահայտությունը գրավել է և հրապուրել է միլիոնավոր մարդկանց։ Ocean Airlines. Ավստրիական ավիաուղիներ, մեր թռիչքը ձեզ ժպիտ է պարգևում.